112-ը հրատապահայտարարություն է տարածել տեխնիկական խնդիրների պատճառով 112-ին զանգերը ուշ են հասնում։ Շտապ օգնության համապատասխան ծառայություններ տեղեկացնում է հանրային անվտանգության կառավարման 112 կենտրոնը։ Տեխնիկական թերության պատճառով 112 հանրային անվտանգության կառավարման կենտրոնը հրապարակում է իր հետ կապվելու այլ ընտրանքային հեռախոսահամարները։ Ինչպես նշում է կենտրոնի հաղորդագրության մեջ, տեխնիկական խումբն աշխատում է խնդիրը վերացնելու ուղղությամբ և թերությունը կուղվի ամենակարճ ժամկետներում։